Վաու, աղբոր պես ոդկաստը վերադարձավ։ Այո, այո, վերադառնում է։ Դուք դաժե չգիտեիք, որ մենք կորել ենք, բայց մենք կորել էինք։ Հա, իրականում շատ բարդ սենց սիտուացիաների մեջ էինք։ Հա, չգիտեմ, նկատել էիք, որ մենք չկանք, ձեր կյանքը ոնց շատ ես խոսում, դու խոսա։ Հա։ Չէ, այս անգամ կխոսա Նվերը։ Լավ, ժողովուրդ, ուրեմն կարճ ներկայացնեմ, հետո փոխանցեմ Աշոտին, ինքը երկար ներկայացնի։ Մենք խնդրի առաջ ենք կանգնել, որովհետև ոդկաստը փակվում էր։ Всё, շարունակի։ Իսկ հիմա այլևս խնդրի առաջ ենք, որովհետև մեզ դիմեցին Spin Agency-ից ու առաջարկեցին մենք իրար հետ շարունակենք ու մենք հիմա իրար հետ ենք, ամուսնացանք, շատ լավ հարսանիք էր, շատ լավ տոնեցինք։ Հա, մենք սենց խնդիր կար, որ արդեն ֆինանսական կամերա չկար, չիպ չկար, գիտեք, միշտ խնդիր ա եղել այդ ամեն ինչը։ Մենք ուղղակի story արեցինք, որ production ենք ման գալիս, էս ենք ման գալիս, այն ենք ման գալիս, մեզ Spin-ից Էրիկը գրեց, որ եկեք ծանոթանանք, մի հատ խոսանք իրար հետ։ Եկանք Spin, ծանոթացանք Էրիկյանց հետ ու թիմի հետ, շատ կայֆ մարդիկ են, ոնց որ սկսեցինք աշխատել իրար հետ, այսուհետ Spin-ով կլինի մեր ոդկաստը աղբոր պես։ Հա, ստեղ շատ թույն տեղ ա, մեծ տուն ա, որտեղ լիքը տաղավարներ կան տարբեր, մենք ընտրեցինք էս։ Ստեղ կա 10-ից ավել տաղավարներ, որտեղ դուք էլ կարաք գաք, պայմանավորվեք ու նկարեք ձեր հաղորդումը, էդ ա, ճիշտ եմ ասում։ Ճիշտ եմ, չէ՞, սաղ ասում։ Ճիշտ է։ Կարաք գաք, ստեղ կան համագործակցության տարբեր ձևեր, մեզ մի քանիսը ներկայացրեցին, մենք տենց իրանց հետ հիմա աշխատում ենք, դուք էլ կարաք դիմեք, որովհետև մարդիկ էս անում են արդեն ինչքան ժամանակ ա, գիտեն ոնց ա պետք, սա ռելսերի վրա գցած ա, ու շատ ավելի մեր կյանքը հեշտացավ էս ամեն ինչով, որովհետև մենք հիմա հաստատ գիտենք, որ պատկաստը շարունակվելու ա, որովհետև ամենադժվար մասերը, ամենայն որ մեզ սպանում էր ուղղակի, իրանք վերցնում են իրանց վրա։ Շատ բան չես ասում, ուռճացված չես, կյանքը հեշտացավ, ես արդեն։ Իմ կյանքը հեշտացավ, որտեվ բան էր, էլի, որտեվ մինչև այդ այն մնացածը, ես այն օրը ինչ որ հենց պամում Էրիկի հետ էինք խոսում, որ ես ասում, պատկերացնում ես, ես գալիս եմ առավոտը, Նվեր այնտեղ գնաց, սաղ սենց վիճակում Վլադ այնտեղից գալիս է քֆրտելով մտնում է, ու դրանից հետո պետք է լսես, ուզես խոսաս, ասես սա լավ է, էլի։ Այս վերջի պահերը շատ ծանր էր, հազիվ էինք արդեն ձգում ու հիմա այսօրվա նկարանումը համեմատելի չէր, էլի, այսօր նկարանում ա եղել, էդ հետո կիմանաք ինչ էր։ Ну, համենայն դեպս էլ չի լինելու նենց, որ սյոմկյան գնա, մեկ էլ վերջում ասենք չիպը պրծավ, որ Հա, հա, как минимум էդ ա։ Մենք սկսելու ենք հստակ դուրս գալ։ Ոչ, ամեն առումով հիմա լավանալու է մեր պատկաստը ու շուտով դուրս ա գալու նոր թողարկում, սպասեք։ Հա, բաժանորդագրվեք մեր ալիքներին YouTube, Instagram, TikTok ու մնացած տեղերը, գրեք կոմենտներ ու առհասարակ, եթե դու այն մարդն ես, որ կարաս տաս մեզ գովազդ, մենք գովազդ անենք ու փող աշխատենք, որովհետև մենք սպինում ենք արդեն ու ստեղ մարդիկ ռեսուրս են տրամադրում, կամերաներ, ռեժիսոր, օպերատոր ու մնացած տենց լիքը լավ մարդիկ, իրանք էլ պետք է ստանան աշխատավարձ, իսկ այդ մենակ գովազդի շնորհիվ կարա լինի, որը կամ ձեր Patreon-ին բաժանորդագրվելու։ Դե Patreon-ում էլ լինելու է այն մատերիալը, որը չկա YouTube-ում, ամենախուժան բաները, պոդկաստի հետ կապված backstage կադրեր։ Մենք պետք է, գիտես ինչ, քո տեքստերը գցենք Patreon։ Պրոստը իմ կտորները կդրանք գցենք Patreon, չէ՞։ Քո տեքստերը, պոեզիա, բանը։ Դավայ, հա, ես համաձայն եմ։ Կուզենաք։ Կուզենաք։ Թույն։ Всё, այդքանը, մերսի, դե սպասեք նոր թողարկումներին։